Սիրելի հայրենակիցներ, ես մի հատ շատ հետաքրքիր վայրում եմ, ինձ երեխաներն են անկեղծ ասած խնդրել, որ այս վայրից ես ուղիղ եթեր մտնեմ, ես մանկական երկաթուղում եմ, սա մեր մանկության երկաթուղին է, ես հիմա ցույց կտամ, թե ինչ անմխիթար վիճակում է երկաթուղին, ասեմ, որ երկաթուղին ընդհանրապես չի աշխատում, եւ շատ հետաքրքիր պատմություն ունի մեր մանկության երկաթուղին, որտեղ մեր ծնողները, բնիկ երևանցիները կհիշեն, մեր ծնողները բերում էին մեզ, մենք բերել ենք մեր երեխաներին, բայց հիմա այստեղ այլևս ըստ էության ամայություն է, ամեն ինչ ավերված է, ես ցույց տամ, հա, 30-ականների շենք, որը վերածվել է զուգարանի, եւ հիմա սկսենք մեր փոքրիկ էքսկուրսիան մանկական երկաթուղից, թե ինչ է վերածվել մանկական երկաթուղին։ Հիմա ես, հա, կադրը շրջեմ։ Ահա, եւ այսպես, սա մանկական երկաթուղին է, հին ըստ էության պատմամշակութային շենք է, եկեք փորձենք, հա, մտնել շենքի տարածք, մանկական երկաթուղին, ես զուգահեռ կպատմեմ շատ հետաքրքիր պատմություն մեր մանկության երկաթուղու, մանկական երկաթուղին բացվել է, իդեպ նախաձեռնությունը եղել է, իդեյան գաղափարը եղել է Խորհրդային Հայաստանի ղեկավարներից Աղասի Խանջյանին, սա ուրեմն մանկական երկաթուղու կայարանն է, նայեք թե ինչ ուրեմն անմխիթար վիճակում է, հա, մանկական երկաթուղին, չկա, նույնիսկ չգիտեմ, պատերին ով ինչ ասես գրել է, հա, մենք հիմա կիջնենք նաև վագոնների տարածքը, հա, այստեղ ուրեմն եղել է կայարանը, մանկական երկաթուղու բացումը եղել է 1937 թվականի հուլիսի 6-ին, երկաթուղին ունեցել է եւ հիմա էլ ունի 2 կիլոմետր 100 մետր ուրեմն երկաթգից է եղել եւ ունեցել է, որը միջև վերջի ժամանակներս, հա, միջև այս ավերակ ները գործել է, ունեցել է 3 կայարան, կայարան հայրենիք, կայարան ուրախություն եւ կայարան պիոներական, հա, ամբողջ ուրեմն ես հիշում եմ, հա, մեր մանկության ժամանակ ամբողջ պատերը այստեղ գրավյուրաներով էին զարդարված, նայեք ինչ սիրուն է, հա, երկաթուղին, մենք հիմա այստեղ կարող ենք սենց մոտենալ ուրեմն գնացքներին եւ 3 չէ, չկա, 3 կայարան է ունեցել մանկական երկաթուղին, ես հիշում եմ, որ այս կայարանի, հենց կայարանի շենքում, հենց այստեղ ուրեմն նաև ծիծաղի, հա, ծուր հայելիների սենյակ կար, ծիծաղի սենյակ կար այստեղ, այստեղ շատ համով պոնչիկներ եւ կարկանդակներ էին վաճառում, շատ հետաքրքիր այստեղ նայում ենք մենք Հրազդան գետը, ինքը շատ հետաքրքիր աուրա ուներ եւ առաջի գնացքը, որ Հայաստանի մանկական երկաթուղուն նվիրվել է 1937 թվականին, դա Պադոլսկում արտադրված շոգեքարշն է եղել եւ առաջի շոգեքարշը հենց այստեղ գործարկվել է 1937 թվականի հուլիսի վերջին, մանկական երկաթուղին որոշ ժամանակ չէր գործում արդեն անկախության տարիներին, հետո վերագործարկվեց, միջև վերջի մի քանի ամիսը մանկական երկաթուղին ուրեմն գործարկվել է եւ հիմա մենք տեսնում ենք, որ այստեղ տոտալ ավերակ է, ես չգիտեմ այս շենքի պատասխանատվությունը ումն է, ես չեմ ցանկանում ցույց տալ այն աղբը, որ այստեղ կուտակված է, կատարյալ անտերություն, մենք հիմա ուրեմն մոտենում ենք, հա, վագոններին, որոնց մեջ եւս տոտալ աղբակույտեր են, եւ հիմա մանկական երկաթուղին չի գործում, վերջի ամիսներին միջև գործում էր, հա, 2 կայարան, ինչպես ասեցի, երկարությունը մանկական երկաթուղու 2 կիլոմետր 100 մետր է, հիմա ինչպես տեսնում ենք, այսպես, հա, տխուր կանգնած են
շչակներով շոգեքարշերը եւ մանկական երկաթուղին, այսպես մեր մանկության երկաթուղին, այսպես մեռնում է, ահա այսպես։ Իդեպ, ես փորձեցի ճշտել, ինչի մանկական երկաթուղին չի աշխատում, ով է սրա պատասխանատուն, ուրեմն պարզվեց, որ մանկական երկաթուղի երկաթուղին կայարանով, ամեն ինչով սեփականաշնորհել են, ինչ որ Արմեն եւ Սամվել Գևորքյաններ, ես չգիտեմ նրանք ովքեր են, ինչ են մտադիր անել մանկական երկաթուղու հետ, կայարանի շենքի հետ, որը ուղղակիորեն, այո, իրենից ներկայացնում է պատմամշակութային արժեք, սա արդեն ուրեմն Հայաստանի զինանշանով է, եւ այս ամեն ինչը ուղղակիորեն փչանում եւ վերանում է։ Նորից կրկնում եմ, ես չգիտեմ ովքեր են այդ Արմեն եւ Սամվել Գևորքյանները, ովքեր մանկական երկաթուղու տարածքը գնել են, երևի այստեղ, հա, նաեւ կայարանի շենքում, չգիտեմ, ռեստորաններ եւ զվարճանքի այլ օբյեկտներ են բացելու, տեղյակ չեմ, ես հիմա կփորձեմ նաեւ առաջիկայում քաղաքապետարանից ճշտել, գնել են այն պայմանով, որ վերականգնելու են մանկական երկաթուղին եւ նա ունենալու է այս նույն ֆունկցիոնալ նշանակությունը, ինչ որ ունեցել է 1937 թվականից, թե պարզապես գնել են, որ այս մեր մանկության հիշողությունն էլ, այս ամեն ինչն էլ ավիրեն եւ այստեղ, ահա այս շենքում, իսկ ինքը, ինչպես տեսնում եք, 37 թվական, ինչպես ասացի, շենք է, կայարանի շենքը, թե ուղղակիորեն վերացնելու են, որ այս մի հիշողությունն էլ ջնջեն։ Ես երբ որ մենք, ահա, այսպիսի արտարոց, անընդհատ արտարոց դեպքերի ենք հանդիպում, հա, նորից այս հատվածով նայենք, հա, կայարանի շենքին, նույնիսկ գրավյուրաները շատ հետաքրքիր, ամբողջ, ինչպես տեսնում ենք, ավիրված եւ կեղտակույտի մեջ կորած, եթե քաղաքապետարանը ինչ որ տվել է, հա, սեփականության իրավունք ինչ որ Գևորքյանների, ապա նրանցից պիտի պահանջի առնվազն այս զիբիլանոցը եւ կոյուղի, հա, որ ով ինչ ուզում անում է այստեղ, ամբողջը կներեք կեղտ ու կղանք է, գոնե այս ամեն ինչին հետևեն։ Տեղեկատվություն կար, որ երկաթուղին իրականում, հա, այս տարածքը սեփականաշնորել է Ռուսաստանից ինչ որ հայ մեծահարուստ Ռուբեն Ցոլակիչ, կարծեմ Գևորքյան թե Գրիգորյան, ես այդ մարդուն չեմ ճանաչում, բայց եթե մի մարդ, որ ըստ իրեն ճանաչողների շատ մեծ նշանակություն է տալիս, հա, մշակույթին, արվեստին, հայկական մշակույթի պահպանմանը, այսպիսի բարդակ վիճակ չի պիտի թողներ եւ հանդուրժեր։ Սա է, ես կփորձեմ, ուրեմն, Երևանի ավականուց, Երևանի քաղաքապետարանից ճշտել, թե ինչ է արվելու մանկական, այսպես, նայեք, հենց ավերակ, հա, հիմա մտնենք, ահա, այս վագոններից մեկը, նայեք, տեսեք, ամբողջը ավերակ, ամբողջը զիբիլ, ամբողջը կեղտ, ահա, այսպես մեր Երևանի ամենակոլորիտային, ուրեմն, նայեք, այս աղբը նայեք, այս ամեն ինչը նայեք, դե գարշահոտությունը չնկարագրեմ, դժվար է այդ գարշահոտությունը, հա, այսպես փոխանցել, թե ինչ գարշահոտություն այստեղ, ահա այսպես մեր մանկության, ուրեմն հերթական, ուրեմն կարևոր հիշողություններից մեկը, Երևանի կարևոր այցեքարտերից մեկը երեխաների համար, մանկական երկաթուղին վերածվելա մեռնող գարշահոտ մի դամբարանի։ Նորից դիմում եմ հիմա Երևանի քաղաքապետարանին, ում որ հանձնել եք սեփականության, ում որ վաճառել եք մանկական երկաթուղին, այդ եղբայրներին, Ոմն Սամվել եւ Արմեն Գևորքյաններ, ասեք, որ եթե սա իրենց համար ընդամենը հերթական բիզնես պրոյեկտն է եւ հերթական բիզնես օբյեկտն է, մեզ համար սա Երևանի դիմագծերից մեկն է եղել մեր մանկության տարիներին, մեր երեխաների մանկության տարիներին, իսկ հիմա սա ինչ որ մեռնող կառույցի է նման, եւ երկաթուղին, ինչպես ասեցի,
չի աշխատում։ Այսքանը կարծում եմ երևանցիները, ովքեր իրենք եկել են մանկական երկաթուղի եւ իրենց երեխաներին վերել են մշտապես մանկական երկաթուղի, կմիանան ինձ եւ կփորձենք հասկանալ, թե ինչ է արվելու, ահա այս գեղեցիկ շենքի հետ, թե նա վերածվելու է հերթական ինչ որ ռեստորանի կամ օրինակ տալու են ադրբեջանցիներին, որ ինչպես Ալիևներ ասում, ես ոչ թե տանկերով, այլ քայլելով եմ մտնելու Երևան, օրինակ ադրբեջանական տուն կառուցելու համար։ Սա իհարկե սև հումոր է, բայց քանի որ մեր ամենազարհուրելի կանխատեսումները իրականացել են, ես չեմ բացառում, որ այդպիսի մի բան կարող է լինել նաև մեր մանկության հիշողությունների, Երևանի ամենահետաքրքիր հիշողություններից եւ ամենահետաքրքիր կոլորիտային տեղերից մեկի հետ, ինչպիսին մանկական երկաթուղին է։ Հիշեցնեմ, մանկական երկաթուղին բացվել է 1937 թվականի հուլիսի 6-ին, եւ հիմա այստեղ մենք տեսնում ենք մեռած երկաթի ջարդում։